Երևանում ինքնասպան է եղել ԱԱՑ 32-ամյա կապիտան ֆոտոլրագ Ռոգագիկ Շամշյանը հայտնում է, որ գիշերն են ոստիկանները ահազանգ ստացել, որ Մինսկի փողոցի շենքերից մեկի բակում տղամարդու դիկա։ Պարզվել է, որ մահացած է Երևանի բնակիչ 32-ամյա Մամիկոնն է, որ ինքնասպանություն է գործել շենքի 6-րդ հարկի պատուհանից ցած նետվելով, նշանակվել է դատաբժշկական փորձակնություն։